Բժշկասոցիալական փորձակնության համակարգից անցում է կատարվում անձի ֆունկցիոնալության գնահատման համակարգին։ Ազգային ժողովը մայիսի 5-ին ընդունել է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին, անձի ֆունկցիոնալության գնահատման մասին եւ այլ հարակից օրենքների նախագծերի փաթեթը, որով մի շարք կարգավորումներ են սահմանվել։ Այսօր կատարվում է բժշկասոցիալական փորձակնություն, այսինքն գնահատվում է անձի առողջական խնդիրները, կենսագործունեության սահմանափակումը, եւ ըստ այդմ սահմանվում են հաշմանդամության առաջին, երկրորդ, երրորդ խմբեր եւ հաշմանդամ երեխա կարգավիճակ։ Անձի ֆունկցիոնալության գնահատման համակարգով գնահատվի անձի ֆունկցիոնալությունը, ըստ այդմ սահմանվում է ֆունկցիոնալության թեթև միջին ծանր եւ խորը սահմանափակումների աստիճանով հաշմանդամությունը, այս նույն մոտեցումը տարածվում է նաև հաշմանդամություն ունեցող երեխաների վրա։ Էական փոփոխություններից մեկն էլ այն է, որ գնահատմանը մասնակցելու են ոչ միայն բժիշկներ, այլ նաև բժշկական օգնության ու սպասարկման նոժանդակող ծառայությունների մասնագետներ, էրգոթերապևտներ, հոգեբաններ, սոցիալական աշխատողներ եւ այլ մասնագետներ, կախված անձի խնդրից։ Գնահատման հիմքում դրվելու է առողջապահության համաշխարհային կազմակերպության ֆունկցիաների միջազգային դասակարգման գաղափարախոսությունն ու մոտեցումները։ Ինչ է սա նշանակում, սա նշանակում է, որ հաշմանդամություն ունեցող անձի ոչ միայն առողջական խնդիրն է գնահատվելու, այլ նաև նրա կարողությունները եւ այն միջավայրային գործոնները, որտեղ մարդը ապրում, աշխատում, ստեղծագործում է եւ այլն։ Եվ այս ամբողջի համատեքստում որոշվելու է անձի ֆունկցիոնալության սահմանափակման աստիճանը։ Գործելու է մասնագետների ռեեստր, եւ գնահատումից մի քանի օր առաջ հատուկ էլեկտրոնային համակարգի միջոցով պատահական ընտրությամբ ձևավորվելու է գնահատող հանձնաժողովը, ինչը թույլ կտա բացառել կոռուպցիոն դեպքերը։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը համագործակցելու է առողջապահության նախարարության եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հետ։ Անձի ֆունկցիոնալության գնահատման գործընթացը առավել ճշգրիտ իրականացնելու համար գործընթացների որևէ երկարացում չի նախատեսվում։ Յուրաքանչյուր շահառու դիմելու է իր տարածքը սպասարկող միասնական սոցիալական ծառայության տարածքային մարմին, որը եւս հնարավորինս մոտեցվել է շահառուին։ Փաստաթղթերի ցանկը կսահմանենք դեր կառավարության որոշմամբ։ Նշենք, որ կարգավորումներ եւ տուգանքները սահմանվել նաեւ տնտեսվարողների համար։ Հասարակությունը, բոլոր գերատեսչությունները, պետական կամ ոչ պետական բոլոր մարմինները պարտավոր են գործելու այնպես, որպեսզի ստեղծեն բոլոր հնարավոր պայմանները հաշմանդամություն ունեցող անձանց կենսագործունեությունը, գործունեությունն ու մասնակցությունը ապահովելու համար։ Ի սկզբանե բոլոր նախագծերը, միջոցառումները, շենքեր ու շինությունները պետք է այնպես կառուցված լինեն, որ մատչելի լինեն հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Աննա Հակոբյանի խոսքով, այս ամենը չի թողնվել բարի կամքի վրա եւ օրենքով պատիժ է սահմանվել։ Տատանվում է 250-ից մինչև 800 000 դրամի սահմաններում, եթե արդեն կառուցված շենքերն ու շինությունները 3 տարվա ընթացքում մատչելի չեն դառնում հաշմանդամություն ունեցող անձանց համար, եւ նույնքերպ եթե նոր կառուցվող շենքերը ի սկզբանե ունիվերսալ դիզայնի սկզբունքներով չեն կառուցվել։ Փոփոխված օրենքներով արգելվում է նաև հաշմանդամություն ունեցող անձանց նկատմամբ խտրականությունը, եւ նման դրսևորումների դեպքում հասարակական կազմակերպություններին իրավունք է վերապահվել հայց ներկայացնել դատարան։